Այսօր սրբից դրված է մի հարցի մասին կիսվել ձեզ հետ միասին, չգիտեմ որքանով օգուտ կտա ձեզ, եթե չէ գոնե երկուս և ասեղուցքի շուրջը մենք կբանակցենք կկիսվենք ամենայն դեպս, բայց կարծում եմ միշտ կգտնվեն մարդիկ, որոնք կվերցնեն իրենց համար անհրաժեշտ երկուս մանրամասն մի հարցի, որը հետագայում ով գիտի գուցե կդառնա մի հսկայական ծառ իր պտուղներով ու վերքով։ Այսօրվա պատգամիս ձեռնարկին այսպես են դրել, օրվա հոգսը բավ է օրվան։ Այսինք օրվա հոգսը օրվա համար հենիք է։ Արդյոք հոգս անելը կարելի բան է, թե ոչ։ Ճիշտ է հոգս անելը ըստ Աստծո խոսքի, թե ավելի լավ է լրիվ անհոգ լինել։ Կամ եթե խոսում ենք հոգ չանելու մասին, Տերն էլ ասաց, որ հոգս մի արեք, իսկ դրա վրա կանդրադառնամ, այդյոք սա վերաբերում է այլ անտարբերությանը, որ նստի պարկի, ոչինչ մի արա, Աստված կկերցնի, կխմցնի, կհացնի, ամեն ինչ կանի։ Կարծում եմ, որ այդպես չէ։ Մի քանի օր առաջ մի բան պատմեցին երիտասարդները, ասում էին, մեքենայով մտել է քաղաքի կենտրոն, խառը երթևեկությունը, ու այդ քշողն է լավ բարոր չի։ Ասում ախպերն ինչ պիտի անենք, ասում եք քշի էին, այդ որ կբացի Աստված։ Հա հոմի դուք բացելով չի, դու պիտի իմանաս, ուր պիտի մտես, ուր գնաս և ինչպես դուրս գաս։ Երբեմն ոմանք ինչ որ այսպես մտածելակերպով իրենք ընկնում են փորձությունների մեջ, հետո սկսում են տրտնջալ, թե Աստված ինձ չօգնեց, Աստված ցույց չտվեց, Աստված հույս չտվեց, հասկանալի է։ Ամենայն դեպս, եթե խնդիրը ունի լուծում, մի հոգս է կամ խնդիրը, որ ունի լուծում, իմաստունի հոգ ամեն սրա համար, չէ, լուծի է խնդիրը, եթե խնդիրը ունի լուծում, վերցրու է լուծի այդ խնդիրը, իսկ եթե խնդիրը չունի լուծում, կողեց վեր է անհնարին, էլի հոգ անել պետ չէ, որովհետև մեկա չես կարող անադա դու լուծել, ինչ իմաստ ունի հոգ անելը, սա ինչ-որ մի ասացվածք է, որ ես վերցրել եմ, որը ուզեցի կցել այսօրվա պատկանում։ Բացատրական բարարանով նայեցի, թե հոգս բառը ունի արդյոք ոմանիշներ, որ փոքր ինչ փորձենք խորանալ հոգսի շուրջը։ Հոգս մեկ ուրիշ բացատրության նշանակում է մտատանջություն կամ անհանգստություն, կարիք, լուծում պահանջող խնդիր և այսպես։ Երբ Facebook-ում նկարներ էի նայում, մի քրիստոնյա անձնավորություն եղել էր ինչ-որ Եփեսոսում, Հունաստանում, Աթենքում, հետաքրքիր նկարներ էր, ամենտեղ նկարվել էր, նկարները կար և զարմանքա այն դերին, որ այս անձնավորությունը ամեն մի հեթանոսական արձանի Բագինի կողքին նկարում էր, սիրում էսպես, ում այսպես իմ մտքով անցավ Պողոս առաքյալը, ասկիր Պողոս առաքյալը Եփեսոսում, ինչ էր անում, երբ որ տեսավ Եփեսոսի կռապաշտության մեջ, ասում է, երբ Պողոս առաքյալը ոգին իր ներսում անհանգիստ էր, անհանգիստ էր, երբ որ տեսնում էր մի քաղաք կռապաշտության մեջ, ինչպես ենք մենք անցնում որևէ վայրով, որտեղ տեսնում ենք հեթանոսություն, որտեղ տեսնում ենք անդորինություն, որտեղ տեսնում ենք սանձարձակություն, որտեղ տեսնում ենք Աստծո մասին անհավատություն, արդյոք մեր հոգին հանգիստ է այստեղ, թե սկսում է անհանգստանալ, ինչ որ մի ելք ընտրել, աղոթք անել, ինչ որ մի բան անել, որպեսզի դու կարողանաս նպաստել այդ միջավայրի փոխվելու։ Սա է երբեմն դառնում հոգս, որը գուցե և անհրաժեշտ է։ Ուրեմն կան հոգսեր, որոնք պարտադիր են, որպեսզի մենք անենք, կան հոգսեր, որոնք կարելի է թողնել և վաղման, կա հոգսեր, որոնց մասին կարելի է ոչ չանել։ Հիմա կան մեկ օրինակի վրա, որը գրված է Հոգաս ավետարան երկրորդ գլխում։ Ես ծաղկակաղ կանեմ այս հատվածից։ Իսուսը Մարիամի և Հովսեփի հետ միասին կդղվեր Երուսաղեմին։ Երբ որ նրանք վերադարձում էին տուն, անցել էին մեկ օրվա չափ ճանապարհ և հանկարծ նկատեցին, որ Հիսուսը իրենց հետ չէ, որովհետև կարծում էին, թե ազգականների հետ է, երբ հարցուկորձ արեցին, տեսան, որ Հիսուսը չկա, մեր բարերով ասաց, կոպին բարերով ասաց, Հիսուսը կորավ, ինչ եղավ Հիսուսը։
ես ձեզ անհանգստանալ պետք էր, թե ոչ։ Պատկերացրեք դուք ձեր երեխային մոռացե թողել եք ինչ-որ մի տեղ, կարծել եք թե բարեկամ է, թե հոպարի է, թե հորքուրի է, բայց բանից դուրս է գալիս, դու մեկ օրվա չափ ճանապարհ են անցել և տեսնում ես, որ երեխան չկա։ Անհանգստացան նրանք, թե ոչ։ Ասացին փառք տիրոջը, տերը կբերի, ինքը մեսիանա, ինչ պիտի լիրա այդ որ։ Համենայն դեպս լեզեք ինչ տեղ ունեցավ։ Նրանք չշարունակեցին ճանապարհը, այդ բախեցած, տագնապած, թողնելով ամեն ինչ վերադարձան Երուսաղեմ։ Տաքսի չկար այն ժամանակ, ինտերնետ չկար այն ժամանակ, հեռախոս չկար այն ժամանակ, որևէ ձևով տեղեկություն ստանալը անկարելի էր, սուրանդակել չունեն, որ ուղարկեին արաբական ձիով գնա, շուտ իմանար ինչ է։ Նրանք ոտքով նորից ևս մեկ օրվա ճանապարհ անցան, որպեսզի հասնեն Երուսաղեմ։ Այսինքն արդեն երկու օր է, որ Հիսուսը չկար։ Ինչ էին անում նրանք։ Երբ չգտան Երուսաղեմ, վերադարձան նրան փնտրելու համար։ Ու երբ նրանք գտան, կամ մի ուրիշ տեղ գրված է, երբ նրան տեսան, հիացան։ Եվ նրա մայրը նրան ասաց, որդիս, այս ինչ արեցիր դու մեզ, ահավասիկ հայրդ ու ես տագնապած քեզ էինք փնտրում։ Սովորական չէինք փնտրում, տագնապած քեզ էինք փնտրում, ինչպես մի քիչ առաջ ասացի հոգս բառը եթե մենք, վշտացած քեզ էինք փնտրում, ցավելով քեզ էինք փնտրում։ Կարծեմ գրված է, որ սպելիկ ու սկորգի։ Այսինքն սովորական չէինք փնտրում, կարծես խելագարի պես խենթացած, երևա չկա, ինչ եղավ, որտեղ գնաց, որտեղ կորա, գողացան, ինչ եղավ դրա հետ։ Մենք տեսնում ենք, որ նրանք անհանգիստ էին և փնտրում էին ամեն հնարավոր ու անհնար տեղեր, մինչև որ գտան Հիսուսի և հանգստացան։ Հիմա այս հոգսը, անհրաժեշտ հոգս է, թե ոչ, հոգսը անհրաժեշտ։ Ես պատմեմ իրական պատմություն, որը տեղի ունեցել հենց մեր ընտանիքում։ Եվ որ իմ պապս ու տատս իրանք երիտասարդ զույգեր էին, նոր երեխաներ ունեին, պապուս պատմելով եմ սա ասում։ Ուրեմն գնում են սեփականաշտորման հողամաս, որը իրենց տանից գտնվում էր մոտ 5-6 կիլոմետր հեռավորության վրա, խաղով ավագել։ Իրենց հետ վերցնում են նաև փոքրիկ բարերով իմ որակրոջս, այն ժամանակ բարերը երեխա է եղել։ Եվ այդ ժամանակ ասում այդ տարածաշրջանում շատ կային գայլեր, շատ-շատ վխտում են գայլերը, շակալներ, հետո ասում են մարդակել, չգիտեմ մարդակել, ինչ էր ժամանակ, ինչ նկատում էին։ Ուրեմ խաղով ավակում են, լսում են այդ սայլակը, ինչը որ պետք է բերեին, կալիս են ասում են դու, խաղով լսում են հնձան, տրոլում են, որ ինչ-որ գինի դրանց կաշեին, կալիս ասում է երեկոյան կողում, արդեն մութ են ընկնումա, մեկ էլ տատս ասում է, ով անեց երեխեն ուրա, ոս ասմ երեխեն քոմոտ չէ, ասմ վայ, Հովանես երեխեն մորաց հետո գլիկ տաշտը։ Հիմա դուք ինձ ասացիք, անհանգստանային, թե ասեին դեպարտ կիրոջը, արկենուշը, դուսեքը բացվի, գտնանք մութը, ճամփին գայլերը կան, վտանգավորը, ինչ կանեիք դուք։ Տատս դեն ժամանակ երիտասարդ կին է եղել, կարող է մի հատ էլա բիգուտիները դրեց, մազերը դզեց, մի հատ էլ պրոշները կսեց, ասես թե տանա դուրս են գալիս, հանկարծ ամոթ համարդ կտեսնի, ես վստահ եմ, որ գոպիկ այդ փլուշի այդ շիրեն իրանց վրա, ամբողջ ընտանիքով վազում էին դեպի դաշտ, 5-6 կիլոմետր նրանք պետք վազեին, ամեն վայրկյան նրանք ոչ մի լավ բանի չէին սպասում։ Շարունակեմ, թե ինչ եղավ, դե մնա մյուս Մոսկվա գալուց շարունակեմ։ Հիմա տեսնում եք, դուք այստեղ տեղներդ նստած անհանգստանում եք, որ հիմա ձեր անհանգստանալը ոչինչով չի օգնի, ինչ որ եղավ, արդեն եղել վերջացել։ Բայց ասեմ, երբ որ հասնում են դաշտ, տեսնում են, որ շունը, նրանք ունեին մի շատ հավատարիմ շուն, երբ որ տեսելա, որ երեխան բարորը մնաց դաշտ, շունը չէր եկի իրենց, մնացել էր դաշտ, բարորը դրած էր ինչ որ ուտեղ խոտերի վրա որտեղ որ դրել էին, որ երեխան այդ էլ կներ հանգստանար, շունը թատերը դրած բարորի վրա,
երեխային պահեր պահպանել է, որ որևէ կենդանի կամ գիշակից չմոտենա, մինչև որ դրանք եկան։ Ու երբ որ երեխային գտան, ինչքան ուրախացա, ինչքան թեթևացա, որ զգացի իրենց կարծում եմ, պապս Քրիստ մարդ էր էլի, որ պետք է դեռ տատիս անես էր տատիս, դե չիտակը որ։ Կարծում եմ, որ այդ ուրախության աշկարուսանքից պապս տատին հաստատ ներած կլնի էլի, չէ պատիշի երեխային մոռանալու համար։ Հոգս, որը անհրաժեշտ է անհապաղ այդ պահին լուծելու։ Մորացա հարցնի իմ աչկան, թե այդ շանը գոնե պարկերատրեցիք, մի տեղ ռեստորան, մի տեղ տարակ, վերջ այդ շունը շատ կարևոր գործարեց, դժվար թե կարծում եմ շունը դորից, մնաց շուն ուղարկեցին իր բունը։ Ուրեմ կան հոգսեր, որ պետք է հոգալ այդ մասին, կան հոգսեր, որ կարելի է հետաձգել վաղվան, չի կարելի, կան հոգսեր, որոնք անհապաղ պահանջում են հրատապ լուծում։ Աղոտ կանելը ամենաանհրաժեշտ բանն է։ Եղբայրներ ասած անջատիկ բջայի ներախոսները, որ չխանգարի որևէ բանի, չկա ավելի մեծ հաղորդակցություն, ասում է, խնդիր չունեմ դրան, որ ես ամանյանում 100%։ Բայց հանկարծ աղոտքի ժամանակ ինչ որ երեխայի շնչափողը մի բան տրավ, խեղդվում ա։ Դուք ինչ կանեք։ Չի կարելի աղոտք ընդդատել, սուրբ հաղորդակցություն է, աղոթենքը վերջացնենք մի բան կդի, ես կարծում եմ, թե մենք չենք գնա իս ծայրերությանը, կհասկանայինք, որ իրավիճակը կատաստրոֆիկ է, անպայման կուզենայինք փրկել այդ երեխային այս վիճակից, հետո թե որ պետք էր կասինք Տեր ջան կներես մեզ, մենք մարդ ենք, բայց պետք է երեխային այս հարցում հոգնել ավար։ Կարծում եմ մենք որպես քրիստոնյաներ չարժե գնանք այնպիսի ծայրերությունների, որոնք արդեն տրամաբանական չի անգամ, բայց նաև դուրս չկալ աստղոսյան շրջանակներից, որ պահանջ է։ Պետք է մենք գտնենք այն, ինչ որ Աստծո կամքն է, իսկ Աստծո կամքը բարին, հաճելի և կատարյալ է։ Մենք երբ որ ապրում ենք մի, մեզ տանից վրընդել էին ավատքի համար, ապրում ենք ինչ որ մի քրիստոնյայի տան, իրանք էլ ունեն մի փոքրիկ, այսպես, փոքրիկ տուն, որը տրամադրել էին մեզ ապրել։ Նրանց երեխա փոքր երեխա էր, մի քանի ամսական, հիվանդացավ, ջերմը բարձրացավ, դե ինչ խոս պետք էր աղոթել տիրոջը, դա համար առաջին բանն է, որ պետք է անեն, բայց աղոթքը չէր տալիս իր արդյունքը և ջերմությունը անդադ բարձրանում էր, հետո ջերմությունը այնքան բարձրացավ, ուշացվեց, որ այդ երեխան մի նինիտ խփեց, մի քանի օր հետո հիվանդանոցում մահացավ, չկարողացավ մտնել, բայց բանը նրանում էր, որ եթե այդ ժամանակ նրան ընդամենը մի ասել Անագին Դիմիտրոս Սերսկեին, այդ ջերմային այդ բարձր վիճակից դուրս կբերեին և այդ երեխան կապրեր։ Այստեղ հարցը նրանում չէր, որ ցույց տվեցինք, որ մենք հավատի հերոսներ ենք, հարցն այն էր, որ մեր հավատի արդյունքը դարձավ զերո, գերեզմանի մի հոս ընդամենը և ուրիշ ոչինչ։ Ես կարծում եմ, հետո սովորեցինք էլ է, կան բաներ, որոնց համար պետք իսկապես անապաղ հոգսան, կան բաներ, որ չի խանգարի նաև հետակայում, պատահել է, որ դու գնաք բժշկի բժշկին ասկ անհապաղ վիրատությունը պետք, կա որ պլանային վիրատությունը նշանակ, որ չինչ, ես ամսանթացքոնք նշանակի պլանային վիրատությունը, այդպես կատաստրովիկ չէ, ահասանգող չէ, բայց անհրաժեշտ է, սրանք իրարից տարբեր են շատ։ Մեր տղան փոքր էր ժամանակ, քանի տարեկան էր հայրը, որ վիրատվեցին, 7 տարեկան, մեզ մեջ արյուն նկատվեց և բավականին առատ, մենք անհանգստացանք, ասացինք, որ սա հենց այնպես չի լինում, ինչ որ մի երևույթ է կատարում այս երեխայի օրգանիզմում, որ մենք չգիտենք, որոշեցինք տանել բժշկի, դու մեզ ասեցի, մի տարեկ, բժշկությունը որնա, տերը բժիշկա, տերը թրկիչա, ես ասեմ, ես այդ բոլորին համաձայն եմ, բայց ես չեմ փորձ կատարի որևէ ձևով այս երեխայի վրա, այնինչ հնարավոր է իմ ուժի սահմաններում ես դա կանեմ, եթե չկարողանամ օգնել ու հակարծ իրետ ինչ-որ բան պատել, նոնե իմ խիճը հանգիստ կլի, որ ես իմ կոմից արեցի հնարավորը, անհնարին է, ես ինչ արեմ, փորձ արե, չգիտեմ ինչի, նրան կլեպ, արեք, ջուրը խպցրեք, կուկուրուզի, փուսկյուր կերցրեք, ես դա փորձ եք ասում, հո փորձել ու չէ։ Մենք վերջացի տարբեր լանդանոց հետազոտությունները ցույց տվեցի, որ անհապաղ վիրատություն ապետ։ Եվ իրահատեցին։
վիրատեցին, իրան Պոդգարձում բնական ինչ-որ նեֆրոզա եղել, դրա պատճառով երիկամով ուղղել մի քանի անգամ չափերից մեծացել է և լուրջ անհանգիստ վիճակ է։ Վիրահատեցին, հիմա իրա գոյը 2 մետրա, եկեղեցու ծառա, երեցա, շատ հրաշալի մի ասոր ծառա։ Բայց կարող էր այդպես չլինել, եթե մենք այս մոտեցումը չտուցաբերենք։ Գուցե մենք թերահավատ երևացինք այդ պահին, բայց գոնե իրական։ Ավելովը լինեմ իրական քիչ այսքան, քան թե խաղամ այսքան, որը իրականում դրա տակ է, ոչինչ ոչինչ։ Հարցս ինչու՞ն է։ Կան բաներ, որոնց մասին մենք պետք է հոգ չանենք և ոգնել անիմաստ ենք։ Բերեմ մի օրինակ 3 թագավորած 17-րդ գլխից։ Եղիան Ասո Մարգարե մարդ էր, մեծ Մարգարե էր։ 3.5 տարի Անդրև չեկավ երկրի վրա իր խոսքով։ Ամբողջ Իսրայելում սով էր ու ծարավ։ Եղիան փախել էր Ակաբի և Հեզաբելի երեսից և թաքնվել էր քերիք հեղեղատում, այնտեղ պատսպարվելու համար, որտեղ ջուր կար, պահած, և տերն էր նրան, ինչ որ բան ասում, գնա հեղեղատ, և ես ագրալների նրամայել եմ, որ քեզ կերակրեն այնտեղ, և նա գնաց ու արեց Տիրոջ խոսքի համեմատ։ Զարմանալի է, ինչ պետք ուտեր Եղիան, Աստվածաշունչը ասում է, որ 3.5 տարի ամեն օր 2 անգամ ագրավները հաց ու միս էին բերում Եղիային, ովքեր են հավատում ձեզնից, որ սա այսպես է եղել, որ եթե Ասո խոսքա, ուրեմն սա ճշմարիտ է։ Ես տեսել եմ, որ ագրավները մարդու հաց տանեն, բայց որ հաց բերեն, ես իմ հետ չի ամիտել, որովհետև հենց իրականում գնացել էի բեր հողամասը ջուրանելու, այդ հողը ջրելու։ Սոված էի կեսորին են, մեկ էլ եղբայրը սանդիպեց, ասի տանդից շատ էր ու էր հողամասը, ասի Հարությանն է, կարասի տաստնից մի քիչ հաց բերես, ասեցա, դե գնաց գետանիքով հաց մած էր բերես, էտ էր, ասեցի մեր դուրում անեմ, պտեղվեմ ես ես տեսնեմ ջուրը որտեղը ասեմ, ինչ է Ֆրանս եկավ, ես անգրաներ է, լրիկ տարել է, նստա Կիրակի օրեր, եթե չեմ սխալ, նստա մտացում եմ, ասում եմ, դե հարցը այդ հարցը չի, Եղիան ենք ամիտես, ասեցի Աստվաշան, Եղիային հաց էին բերում ագրաները, ես ագրաները իմ հացը տարան, ինչի եսպես եղավ, հետո խելքիս տվեցի ասացին, դու լավ էլ արեցին, Եղիան Ասո գործեր գործում, ագրավները հացում իս բերեցին, դու Կիրակի օրը թողես եկեցի գնացել ես դաշտը քո գործ ես գործում, ագրավները եկան քո հացը տարան, որ տանեն են մարդուն, ով որ հիմա գուցի ինչ-որ մի տեղ Ասո գործ է գործում, հասկանալի է։ Այսինքն սա իրականություն էր, որ բերում էին, 3.5 տարի, օրը 2 անգամ, սա անում է 1314-ը օր, սա անում է 2628-ը անգամ, նույն ժամին առանց ուշանալու ագրավները կերակրում էին Եղիային։ Ինչ հրաշալի է Եղիայի։ Եվ այնպես եղա, որ քերիք հեղեղատ չորացան։ Հիմա ինչ անել։ Հետ գնալ չեր կարող, որովհետև վախենում էր Ակաբից, Եզաբելից։ Այդպես մնալ է հնարավոր չէ, բայց տերը, քանի որ հոգ էր անում Եղիայի համար, շարունակեց։ Վերկաց գնաց Սիդոնացիների Սարեպտան և այնտեղ նստիր, ես այնտեղ մի որբևարի կնոջ հրամայել եմ, որ քեզ կերակրի, 8-9 խոսքներ։ Եվ նա վեր կացավ ու գնաց Սարեպտա և ասար քաղաքի դուռը և այնտեղ մի որբևարի կին փայտ էր ժողում։ Եվ նա նրան կանչեց ու ասաց, խնդրում եմ ինձ համար մի քիչ ջուր բեր ամանում, որ խմեմ։ Եվ երբ նա գնաց բերելու, նրան կանչեց և ասաց, խնդրեմ ինձ համար մի պատառել հաց բեր ձեռք։ Հետաքրքիր էր, փորձել եք երբևէ մտածել, թե տերը էլ ուրիշ հարուստ մարդ չկա, ուղարկեց մի կնոջ մոտ, որ հաց չունեք, ու այդ հաց չունեցողի նրամայել էր, որպես Եղիային կերակրի։ Եվ այդ հրամանը Տիրոջ ոչ թե այս կնոջ ականջներին էր, այլ նրա սրտին էր տրված, որովհետև այդ պինը չգիտեր, նա չէր լսել Ասո ձայնը, բայց հանկարծ ենթարկվեց ու արեց այն, ինչը շատ շատերիս համար տրամաբանական չի, ոգու վերջի կտոր հացը 10 ինչ-որ մեկ։ Եղիան որտեղ ես գիտեր, որ այդ կինը հաց ունի, Ասո խոսքից,
Դեր նասով, ահա ես այնտեղ մի որբեմերի կնոջ հրամայել են, որ կես հաստա։ Հիմա ես երյայի փոխարեն փորձեցի մտածել, այս պատգամը պատրաստելիս մտածում էի, եթե ես դինեի երյան, մտածեի, եթե ագրավները օր երկու անգամ 60-ից էին բերում, այս այրի կնիկը ինչ կերցնի ինձ, ինչ խորտիկներ, ինչ էլ խորովածով, չաբավով, չաղոբիլիով, լավ, երևի այստեղ ավելի առատ կլինի, որտեղ է անապատում, որ այսպես է իրականում, բայց օազիսում ինչ կլինի, բայց հաստերին այդպես չէ լավ։ Կենդանի է Տեր Աստվածը, որ ես մի նկանակ էլ չունեմ, բացի մի բոր ալյուրից սապորում և մի քիչ յուղ բուժումը։ Կարծես թե այսքին ուզում էր ասել, կա, ես կան ու չեմ տա, ոքան տանկես, բա մենք ինչ ուտենք, ու շարնակում եմ։ Եվ ահա, ես մի երկու փայտ եմ ժողովում, որ գնամ ու պատրաստեմ այն ինձ համար և իմ որդու համար, որ այն ուտենք ու մեռնենք, ապրելու հույսեք չունենք, վերջի կերակուրներ ուտեին ու մեռնենք։ Այդ ինը չասաց, որ ոչինչ չունեմ, այլ ասաց, այսքան ունեմ, չխապեց, և այն էլ ուզում եմ մենք ուտենք ու մեռնենք։ Դժվար է սովի տարիներին, երբ որ քո երեխան ինքը սովամա, դու քո ունեցած ուրիշի տաց։ Ես հիշում եմ, մի մեծացակ եղբայր ունեինք, պատմում ասում էր, այդ սովի ժամանակ ես ասած իմ աչքով եմ տեսել, ուրեմ հայրը, հայրներ, երբ այսքան չոտարի բոյի ունեցող մարդեր, ասում փոքր երեխան, որ ձեռի մի հատ հացի դուրում կար, ուտում էր, ես երեխին տակիցից թռնում էր, որ կախվեր, որ ձեռից քաշեր այդ հացը փոքր մի քիչ իրա, ասում են չկարողացավ հայրը նրան կերա։ Եթե այս օրինակը մենք բերենք, դնենք այս այրի կնոջ կողքի, կարող էր և չտա, սով էր, չկար, հիմա որևէ մեկը, որ գաց ես այնց փողոցի, դուք ունենաք այնքան գումար, որ այդ փողը հազի ծերիտորվը հացինա հերիքերը, դու չեք անի, դա կասի կարեք տարեք, հաց կերեք, մենք սովացնանք, դժվար թե քիչ, կգտնվի այդպեսի մարդիկոչ, բայց եկեք տեսեք, որ այս այրիկին պատրեց։ Երենը, ով էր այդ հացուզովա, երկու կես տարի չեր թրաշտել, մորուկը երևի ծեղնեմից է, երկու կես տարի չեր լողացել, մազերը զտնվար չեր սաներ, ընդրպես պանդերը չկար եղերի համար, ու այդպես անապատից պախած, կաշվ է գոտին ասաց, դուք եթե եղերի արտակինը կործեք պատկերացնել, ոնց որ կել, անտարից մեկը եկավ, ես տարօրինակ արտակինով, ասեց Տեր Աստծո ես ուտեմ, այսպես տպավորիչ է տողնում, բայց այսքան են անցանվել, որովհետև ինչ ասաց եղյա, ասաց մի վախեցեք, մի վախեցի, գնա արա քո խոսքի պես, միայն թե առաջ ինձ համար մի փոքր շոթեր շինիր նրանից և բեր առաջ ինձ համար և հետո քեզ և քո որդու համար կշինես, առաջ ինձ համար հետո նոր ձեր, տարօրինակ տրամաբանություն է սա, բայց սրա մեջ կա Աստծո սակ պատգամ, այսինքն սիրելի ինքը եղբայր, նախ ասաց ինձ համար, նախ Աստծո գործի համար, նախ Աստծո մարդու համար, նախ եկեղեցու համար, եւ Տեր Իսուսը դիտել ասաց, ամեն ինչից առաջ խնդրեցեք Աստծո թագավորությունը և նրա արդարությունը, մնացած բաները ձեզ կտրվի ավելիով կամ կտրվի նկատիպես։ Որովհետև այսպես է ասում Իսրայելի Տեր Աստվածը, սապորում ալյուրը պիտի չվերջանա, երբ ուժեց յուղը պիտի չպակասի, մինչև այն օրը, որ Տերը անձրև կտա երկրի երեսին, և գնաց ու առավ Եղիայի խոսքի պես, և նա և կինը և իր տունը կերան բավականին ժամանակ, և սապորից ալյուրը չէր վերջանում, և ուժեց յուղը չէր պակասում, տիրոջ այն խոսքի համար, որ ասաց Եղիայի միջոցով, 14-16 խոսքը։ Սա մեր ուղեղի համար անհասկանալի, անհասկանալի է, բայց Աստծո համար հնարավոր և իրական։ Ագրանները քերիթ հեղեղամտի մոտ հաց ու միս էին բերում, և որ եկավ այրը մոտ, մեն հաց ու ջուր կերան նրանք, ուրիշ բան չկար, մենակ հաց և ջուր էր, միս չկերավ էր երան, շատ երկար ժամանակ, իսկ էր դուք իշտ էի, որ երրորդ թագավորած 15-րդ գլխում ագրված, երբ որ Եղիան պետք է գնար մինչև Խորեբ լեռ, որտեղ իր հետ պետք է խոսեր, 40 օրվա ճանապարհ անցավ,
Եվ դիշեր այն հեշտակը հանդրեց, արտնացրեց, ասաց վերկաց կեր եւ խմի, որովհետեւ երկար ճանապարհ պետք է ասես։ Երկու անգամ կերավ ու խմեց, չոր հաց կերավ եւ մենակ ջուր խմեց։ Ագրանները միս էին վերում, հեշտակը չորացի։ Բայց ագրանների վերացից օրը երկու անգամ պիտի ուտեն, հեշտակի վերացից որ ընդամենը չորացի, 40 օր ճանապարհ գնաց առանց հանգստանալու։ Դուք մի նայեք, որ Աստված ձերաշին կարող է չոր հաց երևա, բայց այն շատ ավելի զորավոր արժեքավոր է, քան շատ շատ 65 որ այս աշխարհը կարող է մեծնալ կամ որևէ մեկը։ Մենք երեւի պես չտընջանք, Տերը միս կտա, միս կուտենք եւ փառ կտանք Տիրոջը։ Մենակ հաց ու ջուր կտա, մենակ հաց ու ջուր կուտենք, փառ կտանք Տիրոջը։ Մանանա կտա, մանանան կուտենք, փառ կտանք Տիրոջը։ Ոչինչ չի տա, ոչինչ չեն կուտի, ու նորից փառ կտանք Տիրոջը։ Համաձայն եք ինձ։ Հիմա ինձ համար շատ զարմանալի է, ինչու, ինչուներ եմ ուզում ասել, ու նոր շարունակի մեզ միտքը։ Ինչու Երդիային Տերը ուարգեց Սարեպտացի մի կնոջ մոտ, որ հրեա չէր, այս կինը հրեա չէր։ Հրեաները նրան մահն էին ուզում, իսկ այս այլազգի կինը նրան ապաստան տվեց, շատ զարմանալի։ Ինչու Հերոդեսը և Պիլատոսը, որոնք ռոմեացիներ էին, հեթանոսներ, ուզում էին Քրիստոսին ազատ արձակել, մինչ հրեաները պահանջում էին մահվան դատավարտել նրան։ Դուք կարծում եք, քահանապետը չէր հասկանում, որ նա Քրիստոս է, որ չէր հասկանում, ամբողջ Աթյանը հավաքվել էր, ինչու էին նրանք ասում, որ ինչպես մենք կարող ենք դատապարտել մեկին, որի վրա հարցանք չեն գտնում, կամ քահանապետ ասաց, դուք չգիտեք, այդ չեք հասկանում, որ մեզ համար ավելավ է մի մարդ մեռնի ազգի համար, քան թե ամբողջ ազգի կորսը։ Այսինքն նրանք շատ լավ է գիտեին և հասկանում էին սա, և հանկարծ մահվան դատապարտեցին։ Ինչը Նեման ասորին եկավ, Հրեաստանից հող տարավ մի երկու պարկ, որ այդ հողի վրա ասորը ստանում Եհովա Աստուն երկրի պարկը, մինչ հրեաները ապրում էին ավետած սուրբ երկրում և ամբողջ երկիրը լցված էր կռապաշտի խաչմերից։ Ինչու Հարավի Դժխո եկավ ասավ, մինչև Հրեաստանում Սողոմոնի իմաստությունը լցելու, իսկ Սողոմոն ինքը իր համար դարձավ այնքան հիմար, որ Երուսաղեմը և Հրեաստանը լցրեց կռապաշտությամբ։ Հազար կին ուներ ամեն կնոջ անունով Բագինե ու Կուրքե սարկեց ու լցրեց ամբողջ Իսրայելով, որ այդպիսի կռապաշտություն չի եղել Իսրայելում և ոչ մի թագավորի ժամանակ, նույնիսկ Ակաբի ժամանակ, որը համարում էր ամենաչար թագավորը։ Ինչու մուսուլմանները այսօր միլիարդավոր դոլարներ են ծախսում, և այդ դոլարները ներդրողներ կան, որպեսզի իսլամ տարածեն։ Իսկ այսօր քրիստոնեական շատ եկեղեցիներ հազիվ կոպեկներ են հայթայթում զոհաբերություններով, տարբեր մեթոդներով, որ կարողանան գոնե արենդները փակեն, կարողանան, որ ինչ-որ մի հատ եկեղեցական անհրաժեշտ էներգետիկ կամ կոմունալ ծախսեր օգան, կամ որ կարողանան մի աղքատի կամ այրը ինչ-որ մի հարցով օգտակար դառնան։ Ինչու քրիստոնեական աշխարհը Քրիստոսի համար այդպես ջատագով չի, այդպես նվիրված չի, ինչպես ուսանում է իսլամը։ Եվ այսօր Անգլիան կանգնած է իսլամականացման վտանգի եզրին։ Շուտով հնարավոր արդեն ամբողջ Անգլիան դառնա իսլամական երկիր, որտեղ լցվել են ամբողջ Եվրոպան, Եվրոպան գտնվում է իսլամացման վտանգի եզրին։ Եվ նրանք գիտեն ինչ անեն, ինչը նրանք ամեն օր իրենց նամազի ժամերն ունեն, անկախ նրանից ավտոբուսի մեջ կլնեն, հրապարակում կլնեն, որտեղ կլնեն, հանում այդ մի իսկան շորի կտորա բռում ծնկում, իրենց համար ոչինչ չարած չաստծուն աղոթում են, իսկ մենք գուցե ունենանք շատ քրիստոնեներ, որ ամիսներով աղոթում կարողա չեն տանում Աստծուն, ամիսներով իրենց կրկի վրա փուշիա տնում չեն կարդում Աստծու խոսքը։ Ինչու երբ որ Ռոմի պապը Մուհամեդի հասին ինչ-որ մի բաներ ասել, ես ինչ մի սարսափելի բանը չէր ասել, ամբողջ իսլամական աշխարհը կանգնեց, պահանջեց, որ ներողություն խնդրի, մինչև ներողություն բառը կորզեցին։ Այսօր բայց շատ քրիստոնյաներ անարգալից խոսքեր են ասում, անգամ Քրիստոս և Աստուծո ասյո, հնարավոր է, որ քրիստոնյան չի կարող գոնե դառնա ասել, ինչես ես այսպես բաներ անում, ամոթ չի, որ այսպիսի բաներ ես խոսում, վերջ չէ, ինչ Տիրոջ մասին ես խոսում, ափսոս։ Մտածել է պետք, ինչու են այս աշխարհի որդիները իրենց սերունդի մեջ ավելի խելացի, քան Լուսո որդիները իրենց սերունդի մեջ։ Ես այս բոլորը Աստուծո խոսքից եմ ասում, հոգս անել, թե չանել։ Առաջի Տիմոթեոս 5:8, տեսեք ինչ է ասում Պողոս առաքյալի խոսքը ուղղած Տիմոթեոսին և մեզ բոլորիս։ Իսկ եթե մեկը իրեններին կամ յուրայիններին
մանավանդ ընտանիքի անդամներին խնամք չի տանում, նա հավատ ուրացրած է և ավելի վատ է, քան թանհավատ։ Իշտեղ տեսիք նույնիսկ ասում է, եթե դու քո ընտանիքի համար հոգ չես տանում, դու անհավատից էլ քեշես։ Ստացվում է, որ մենք հոգս ենք, որ պետք է անենք, ընտանիքի համար հոգ անել անհրաժեշտ է, իհարկե անհրաժեշտ է։ Ասում են, հոգատար մայր, ինչ ենք հասկանում, այսինքն երեխաների համար հոգ տանող անձնավորություն, կամ հոգատար ամուսին, ընտանիքի կամ կնոջ համար հոգ տանող անձնավորություն, հոգատար տատիկ, տատիկները, պապիկները միշտ լավն են, չէ՞ թոռնիկները, որովհետև նրանք են հոգատար են իրենց թոռնիկների նկատմամբ։ Եվ մայրը կարող է ամբողջ օրը չհասցնել անգամ այդ խնամքը տանել երեխայի նկատմամբ, բայց կողքից մեկը, որ անտեղյակ է ամեն ինչին, կարող է գալ միայն հանդիմանել կամ դատել ու գնալ։ Այն ժամանակ, որ մեր երեխաները փոքր էին, լիքը երեխեք ունենք էլ, 7 երեխա ունենք, ամեն մեկը մեկից մի տարի է տարբերությունը, այս որ կանոնը դրեց կտես միայն կից կտանցուց։ Այն ժամանակ ավտոմատ լվացքի մեքենա չկար, հնարավորություն չկար, մենք փոքր խրճիթում էինք մենք ապրում գրեթե, որ այդ լվացքը փրել համար պարանը այս մի ծայրից մի ծայրը խփում ենք, որ կախեր ձմեռը, որ չորանա, շատ ժամանակ չէր չորանում, երեխեքը փոքր էին, բոլորն էլ ինչ անում էին իրանց տակնին։ Ամբողջ օրը զբաղված էր կամ երեխեքի շորեր լվանալով, կամ նորածին բարու երեխա նրան խնամելով, ժամանակ կիցրպել ժամանակ չէր ունենում, մի օր մեր տուն պայցրեց մի հատ լավ եղբայր, ամուսնատար չէր, ժամանակը աշխատում ապտողը իրա, սիրուն, ամեն ինչը տեղը տեղը։ Եկավ ասեց, Ռիփսիկ քույր, աղոթքանում ես, գիրկարտում ես, ասաց, այո, բայժան, եթե ժամանակ հարմարեցնում եմ, ստացվում ա նաև կարտում աղոթքում, իսկ ինչ ես ասում, դու ամբողջ օրը պետք կարտաս և աղոթքանես։ Դա ասեց, աղբյուրջան, ախար, ավոր ես կարտամ աղոթքանեմ ամբողջ օրը, հիմի ես բարու երեխեն, ենց լացում ա, իրամ կարտ տվեցի, իրամ, ով անի պես, ասում, ով ուզում ա դու անի, դու կարտա և աղոթք արա։ Այսինքն սա ինչ ա նշանակում, այսպես ասել և մտածել արդյոք նշանակում էր մեծ հավատք ունենալ և ամեն ոգսը հանձնել Աստծուն։ Իսկ ես գիտեք ոնց եկա, ես որ եկա իմացա ես, ասեցի, այ եթե Աստծուն լինի իսկական Աստծուն իմաստություն ունեցող մարդ, քեզ չէր ասի կարդա աղոթի ամբողջ օրը, ինքը կկազմակերպեր իրաք քույրերին, աղբերներին, իրա ծանոթներին կբերեր, կնշանակեր մի հատ հերթ, կասի երեսօր դու կգնաս Ռիփսիկ երեխեքի շորերը կլվանաս Ռիփսիկը, գնա պաշտամունքին, դու երեսօր կգնաս ինձ ինչ բանը կոգնես, որ Ռիփսիկը գնա երեխին կատա։ Այսինքն եթե դուք ուզում եք մի բան անեք, որ մարդուն բարձրացնի փոքի վրա պես, դուք ինքներդ վերցրեք նրա հոգսը, թեթևացրեք, օգնեք, որ ինքը բարձրանա իր կյանքը, հոգի կյանքը։ Եվ մենք վերցրեցինք, արեցինք, լավ էր, մեր մոտ կար եկեղեցին երկու մասի էր բաժանված, տարբեր ժամերի էին հավաքույթները, արդեն հնարավոր էր դառնում, առավոտյան ես էի մնում երեխաների մոտ, ինքներ գնում, որպեսզի չզրկվի Պասոխոսկից ծառայությունից, եւ որ ինչ գալիս էի, ինքներ գնում, ես էի գնում, այդպես արեցին, որպեսզի ոչ մեկ չէ ոգի վրա պես չտեղարա, այսինքն մեր հոգսներ դա և մենք արեցին, որպեսզի մենք բաժանանք և ասգործը գործել, և մեր երեխաներին խնամել որպես հոգատար խնամել։ Հիմա մի օրինակ բերեմ գերգեսացիների և սամարացիների վրա և ցույց տամ մի հատ մեծ հակատարություն։ Սրանք երկու տարբեր շրջաններ էին, որոնք Հիսուսին հանդիպեցին և երկու ծայրահեղ վերաբերմունք ցուցաբերեցին Հիսուսին նկատմամբ, և որոնք էին այն։ Եվ երկու բան խնդրեցին, և այդ խնդրանքը երկուսն էլ իրենց ծայրահեղ բաներ էին։ Առաջին, Մատթեոս ավետարան 8-րդ գլխում կարդամ մի հատված։ Հիսուսը մտավ գերգեսացիների երկիր, այնտեղ խոզարազներ կային, որոնք խոզեր էին առածացնում, և որ դևերը տեսան Հիսուսին, ճչացին, աղաղակեցին, խոսեցին, և Հիսուսի ոտքերն ընկնելով աղերսում էին, որ Հիսուսը նրանց անդուն չուարգի, և ուարգի խոզերի մեջ։ Ես ինչ որ ես պատմում եմ, խոզարազները տեսնում էին և լսում էին, որ դևերն ասացին, գիտենք ով ես դու, Աստծո Սուրբը, ժամանակից առաջ մեզ տանջելու եկավ, նրանք լսեցին, որ Հիսուսը Աստծո Հոգին է,
Լսեցի, որ Հիսուսը ժամանակները սահմանելու, որի ժամանակը դեռ չի եկել, լսեցի, որ անդունդ գոյություն ունի եւ չէին ուզում գնալ անդունդ, աղաչեցին, որ իրենց ուղարկի խոզերի մեջ, եւ Հիսուսը թույլ տվեց, ասաց, գնացեք խոզերի մեջ, եւ դևերը, երբ որ լցվեցին խոզերի մեջ, 2000 խոզ, դե 2000 խոզ, եթե խոզ, գնացին լցվեցին ջուրը եւ երթեցին։ Ինչ արեցին այս անձնավորությունները? Փախան գնացին քաղաք եւ պատմեցին այս բոլոր կատարվածքը, ինչ որ ես մանրամասն ասացի։ Եվ նրանք հաշվի չառան մի բան, որ դիվարները բժշկվեցին, բժշկվեցին, հետո ինչ որ բժշկվեցին, բավեր խոզերը գնացին, լսվեցին ջուրը։ Այսինքն այն, ինչ որ տեղի ունեցավ հրաշք և բժշկություն, սա չէ երևում նրանց աչքին, որովհետև սրա արդյունքում կորցրել էին իրենց ունեցվածքը։ Եվ նրանք ամբողջ քաղաքը Հիսուսին ընդառաջ եկավ, և նրան տեսան, աղաչեցին, որ իրենց սահմաններից դուրս գնա, Մատթեոս 8:34։ Դուրս գնա մեր սահմաններից, աղաչում խնդրում ենք ես, մի մտի մեր երկիր, մի արի մեր երկիր, դու մեր ունեցածը ջուրն ես լցնում։ Հնարավոր է, որ այսօր ոմանք հենց այսպես վերաբերվում են, չուզենան, որ Հիսուսը մտնի իրենց սահմաններից ներս։ Ես կասեմ, շատ հնարավոր է։ Նրանք ուզեցան, որ դիվարը մնա դիվար, ճանապարհը մնա վտանգավոր և վախենալու, միայն թե իրենց խոզերին ոչինչ չպատահի։ Դե խոզերն էլ համարում էին պիրծ կենդանի, տերիսուն էլ պիրծ որդիների ուղարկեց պիրծ վայր, և մեզ որ սրա մեջ էլ սխալ չկա։ Եվ այսօր ցավոք սրտի շատերը չեն ուզենա, որ Հիսուսը մտնի իրենց սահմաններից ներս։ Մի մտիր մեր պիրծ խոզերի մեջ, մի մտիր մեր ցանկությունների մեջ, մի մտիր մեր արտահամուսնական կապերի մեջ, մի մտիր մեր անօրեն բիզնեսի մեջ, այլ դուրս գնա մեր սահմաններից, որովհետև դու մեր խոզերը ջուրն ես լցնում, մեր ունեցվածքը ջուրն ես լցնում։ Հիմա վերադառնանք Սամարիա, Հովհաննես 4-րդ գլուխ։ Դե Հիսուսը եկավ Սամարիա, ծարավ էր, աղբյուրի մոտ մի կնոջից ջուր խնդրեց, սամարացի մի կնոջից։ Սամարացի կինը զարմացավ, թե դու որ հրեայից ինչպես է ինձ չի ուզում, դեն ասաց, եթե դու իմանայիր, թե ով է ինձ չի ուզում, դու ինքդ խնդրեիր, և նա քեզ կենաց ջուր կտար, որ դու էլ չտարավեիր։ Դե չշարունակեմ, չմանրացնեմ, երբ որ այս կնոջը ասաց, գնա ամուսնուդ կանչի, կինն ասաց, ես ամուսին չունեմ, դեն ասաց, ճիշտ ես ասում, 5 հատ ունեցել ես, 6-րդ էլ որ հիմա կա, էդ էլ քո մեջ։ Կինը զարմացած, ասաց, դու մարգարե ես, վասա գնաց Սամարիա, բոլորին պատմեց ինչ որ եղել էր, և հետաքրքիր է, սամարացիները ընդառաջ եկան Հիսուսի մոտ և խնդրում էին, որ իրենց մոտ մնա։ Գերգերասասիները խնդրում էին, որ գնա մեր սահմաններից, սամարացիները խնդրում էին, որ մտի մեր սահմաններից ներս և մեր մոտ մնա։ Եվ Տեր Հիսուսը մտավ Սամարիա և 2 օր մնաց այնտեղ։ Թե ինչ կարողեց այնտեղ չգիտեմ, գրված չէ։ Ինչ կատարեց հրաշք կամ չկատարեց չգիտեմ, գրված չէ, բայց արդյունքը այսպիսին էր։ Երբ որ սամարացիները այդ կնոջը տեսան նորից, ասացին, այսուհետև քո խոսքերի համար չէ, որ հավատում ենք, որովհետև մենք գիտերս տեսեցինք նրանից և գիտենք, թե նա է ճշմարտապես քրկիչն աշխարհում։ Ամբողջ Սամարիա Հիսուսին է տվեց, որքան հրաշալի։ Լավ, Հիսուսը մտավ Նազարետ, սամարացիները հեթանոս էին, գերեզացիները հեթանոս էին, բա Նազարեցիները, չէ՞ որ Նազարետը Քրիստոսի սեմլյակներն էին բոլորը, նա այնտեղ էր ապրել մեծացել, պետք է որ դրան ավելի լավ ընդունեին, բայց հենց որ նա վերցրեց գիրքը և կարդաց Եսայա մարգարեությունից Մեսիայի գալաշտյան մասին, ժողովրանում բոլորը լեսվեցին պարկությամբ և վեր կենալով նրանք քաղաքից դուրս անեցին ու տարան մինչև դարավանդները այն լեռան, որ իրա շինված են, իրենց քաղաքը, որպես նրանք կհավեշմանեն, Ուկաշ 4:28-30։ Գերգեսացիները գոնե դուրս անեցին, ասին, գնա խնդրում ենք, Նազարեցիները տարան, որպես է գահավեժանեն և սպանեն Հիսուսը, հետաքրքիր չէ, իր իսկ ժողովուրդը, ինչու, ասեմ, որովհետև նրանք ուզում էին ասել, մի կպիր մեր հասկացողությանը, իսկ Հիսուսը եկավ, կպնում էր նրանց հասկացողությանը, նա կպնում էր փարիսեցիներին, կպնում էր տպիրներին, կպնում էր օրենսգետներին, կպնում էր սադուկեցիներին, կպնում էր բոլորին,
այս սա նրանց դուր չէ։ Հիմա եթե անգամ կան եկեղեցական տարբեր այսպես հարամանություններ, շատ բաներ, տարբեր եկեղեցիներ, ինչ որ մի բաներով տարբերվում են իրարից այդ եկեղեցիները, իրենց նիստուկացով, երկերի ձևով, աղոտքի ձևով, մեկը գլուխը կալցածում, մեկը չիծածում, մեկը պարում, մեկը ծապատալիս, մեկը, ինչ որ մի ձևով տարբեր է իրանից։ Եթե հանկարծ Հիսուսը հիմա գա, ինչպես Հիսուս չկա, ինչ որ մի ուրիշ երկու կերպարանքով կամ մի անձնավորության կերպարանքով գա, մտնի ու կպնի նրանց եկեղեցական դրվածքներին, հաստատ դուրս եկա, դուրս մեր սահմաններից, դու եկար կպար մեր հասկացողությանը, դու կպնում ես մեր վարդապետությանը, դուրս կպնում ես մեր ավանդույթներին, դուրս այն, կպնում ես մեր եսերին ու ծեսերին, կպնում ես մեր սնոտիրապաշտությանը, կպնում ես մեր պատմությանը, կպնում ես մեր հազարամյա քրիստոնեությանը, մի կպիր մեզ, և սա ասի այն ժողովուրդը, որ Աստծոյից 1000 կիլոմետր հեռացած է։ Ահա թե ինչ ունենք անում, դուրս արի մեր սահմաններից, ո՞վ է ուզում, որ Հիսուսը մտնի իր սահմաններից ներս, դուք ուզում եք, որ Հիսուսը գա և մտնի ձեր սահման, բայց բանդիրքը կարող հանկարծ մտնի ու ասի, բացի ես դուրս չեկա, ուրեմն դու ասես դեր, որ դուրս չեկա, անմիջապես կուղը, ես այդպես կասի թե եկեղեցան, բայց դերը որ գա, իմացեք որ կկպնի մեր խոզերին, կկպնի մեր հպարտությանը, կկպնի մեր պատմությանը, կկպնի մեր կրոնին, կկպնի ամեն ինչ, այս աշխարը հոգի ունի, և այդ հոգին մեր հոգին չէ, մենք ուրիշ հոգի ունենք, այս աշխար ուրիշ, այս աշխար ուզում է, որ դու չկային ասես կա, այս աշխար ուզում է, որ դու մարմնավորին ասես հոգևոր, որ խավարին ասես լույս, ստին ասես ճշմարտություն, կեղծիկին ասես արդարություն, կրոնին ասես աստվածապաշտություն, և եթե հանկարծ եկեղեցին է, լեցում սրանով, և կուզենա, որ դու այսպես ասես, դու կամ կասես այն ինչ հաճելի է կոգովքեր մարդկանց, կամ կասես այն ինչ հաճելի է ասում, և եթե սրան իրա ճամապատասխանեցին, կեզ դուրս կհանեն այդ սահմաններից և կասես դուրս այստեղից, ինձ դուրս են անում, մեր եկեղեցուց ինձ հանեցին դուրս, ասին դուրս, քո ասածը չի համապատասխանում մեր ունեցածին, և որ ասում ես, բայցի ասածն էլ համապատասխանում է Աստծո ունեցածին, ես Աստծո խոսք եմ ասում, ես ժամանակ ասում են դրիր ու դուրս գնա այստեղից, եթե շատ շարունակես, ես կդարձնեմ հետ հանգուս մաքսավոր, դամ Ֆիլիպեի բանտ, Ֆիլիպեի բանտում հրաշք տեղի ունեցավ, հաջորդ օրը Պողոս և Շիլային ասացին, աղաչեցին նրանց, ասացին, որ դուրս գնացեք մեր քաղաքից, պետաքրքիր այստեղը սրանց են դուրս անում, ինչու, ինչու են դուրս անում, գերգեսացիները դուրս անեցին Հիսուսին, նազարեցիները դուրս անեցին Հիսուսին, Ֆիլիպեցիները դուրս անեցին առաքյալներին, ինչու էին այսպես անում, որովհետև նրանց հոգին տարբեր է մեր հոգուց, որովհետև նրանց հոգսը տարբեր է մեր հոգսերից, նրանց հարստությունը տարբեր է մեր հարստությունից, նրանց ծրագրերը տարբեր են մեր ծրագրերից, նրանց վերջը տարբեր է մեր վերջից, նրանց պտուղը տարբեր է մեր պտուղից, նրանց տերը տարբեր է մեր տիրոջից, նրանց վաղճանը տարբեր է մեր վաղճանից, մենք տարբեր ենք, ահա թե ինչու, որտեղ որ Հիսուսը եկավ, և Հիսուսը միշտ գալիս է ավելիով, և այդ ավելին խանգարում է մարդկանց հասկանալ և ընդունել, և որ Հիսուս եկավ, ասաց, լսվել է, թե ինչ ասես նախնիներին, շնություն մի արա, բայց ես ձեզ ասում եմ, ով որ նայի կնոջը և ցանկանայի սրտում արդեն շնացավ, և ես մեզ շարնակ, լսել եք ինչ ասվեց սպանություն մի արա, բայց ես ձեզ ասում եմ, լսել եք ինչպես գրվեց այսպես, բայց ես այսպես եմ ասում, եթե մենք է լինեինք այն ժամանակ ասինք, ես ով է եկի ասնով, այսպես է ասել ասնակ, բայց ես այսպես եմ ասում, որտե նրան չեին ասկանում, որ նույն աստված է ձեր մեջ, և նրանք, ահա, թե ինչ դուրս էին անում Հիսուսին, չեին համատեղվում, իսկ Քրիստոսը միշտ կգա ավելիով և կգա այնպես, որ մենք կարողանանք մերը զիջել Աստծուն, և նրանք ովքեր, որ այսօր չեն ճանաչում Աստծո խոսքը, Աստծո կամքը, Աստծո եկեղեցին, բաներ կգամ երկրորդ նրանց կասի, ես էլ ձեզ չեմ ճանաչում, հետո գնացի գիտանից դու բոլորդ որ հանդուրի միջնդեիք գործ, կամ վերջաբանի ու ավարտել։ Մատթեոս այդրան 6-րդ գլխի 25-33 խոսք, այն ինչի մասին ես բնավանը ասացի և ուզում եմ վերջապես ասել, դրա համար ասում եմ ձեզ, ձեր կյանքի համար հոգնի արեք, թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք, ոչ էլ ձեր մարմնի համար, թե ինչ պիտի հագնեք, հիմա
Ցույլ անտարբերություն, հասկանանք սա, թե սրա մեջ խորություն կա, փորձենք մի քիչ պատկերացնել։ Ցույլ մարդը միշտ Աստվածաշնչից ուզում է գտնել ցույլ կողմեր իր ցույլությունը արդարացնելու համար։ Հարբեցող մարդը ուզում է գտնել տեղեր իր խմելը արդարացնելու համար։ Բայց Աստված ճշմարտություն է ասում, որպեսզի մենք հասկանանք եւ ուղենք մեր կյանքը։ Աստված ինքը պատվիրեց 6 օր աշխատել, 7-րդ օրը հանգստանալ։ Այդպես է դեպքը։ Ինչի համար ենք մենք աշխատում։ Աշխատում ենք, որպեսզի մենք մեր ընտանիքի հոգսերը հոգանք։ Այսինքն, պատվիրում է Աստված մեզ 6 օր աշխատել, 7-րդ օրը հանգստանալ։ Եվ Աստված ստեղծագործելիս ամեն օր, երբ որ ստեղծում է ամեն ինչ, վերջում նայում եւ ասում է. Եթեր տեսավ որ բարի է։ Եթեր տեսավ որ բարի է։ Որսերան գոված տեսմա хорошо։ Եվ մենք որպես քրիստոնյաներ, երբ որ ապրում ենք մեր այս օրը, երեկոյան քնելուց առաջ մենք հետ դառնանք նայեն մեր այս օրվա անցած օրվան եւ տեսնենք, բարի ամեն բան բարի է։ Եվ եթե այսպես մենք տարվա վերջում որ դուք հավաքում եք այդ տոնական հավաքույթին մի հատ ասեք, եկեք այսօր մի 5 րոպե լրության մտածենք, այն ինչ որ մենք ապրեցինք այս մեկ տարվա մեջ, նայենք, կարող ենք մենք ասել եւ այս ամենը բարի էր։ Որ քո կյանքի վերջում էլ մի օր նայես քո ապրած կյանքին, ներդնելուց առաջ ասես, վեսմա хорошо, ամեն բան բարի էր։ Եվ ծերդեն իսկ ասի, ապրես բարի եւ իմաստուն հավատարիմ ծառա, մտիր քո Տիրոջը ծառայության մեջ։ Որպես մեր կյանքը դառնա Աստու ուզածին համապատասխան։ Իսկ Պողոս Առաքյալն ասել, ով որ չի ուզում աշխատել, թող չուտի է։ Ձեր կյանքի համար հոգնի արեք, թե ինչ պիտի ուտեք, ինչ պիտի խմեք։ Հետո դերը շարունակում է ասել, նայեցեք երկինքի թռչուններին, որ ոչ մանում են, ոչ ուզում, չէ՞, ոչ ցանում են, ոչ ընձում, Աստված այսպես է կերակրում։ Նայեք վայրի շշանին, ոչ մանում է, ոչ ուզում, բայց Աստված այսպես գեղեցիկ է հագցնում։ Եթե Աստված կարող է վայրի շշանին այսպես հագցնել, որ այսօր կա բավական քրակի հնդոսներ հետ, որչապ առավել ձեզ թերահավատներ։ Այս դեպքում հոգնի արեք, թե ինչ պիտի ուտեք ու ինչ պիտի խմեք, որովհետև հեթանոսներն են այդ բոլորը փնտրում։ Քանի որ ձեր իգնավոր հայրը գիտե, թե այդ բոլորը ձեզ պետք է։ Նախ եւ առաջ խնդրեցեք Աստծո թակավորությունը եւ նրա արդարությունը եւ այդ բոլորը ձեզ կտրվի ավելիով։ Այս դեպքում հոգնի արեք վաղվա մասին, որովհետև վաղվա օրը իր մասին կհոգա, օրվա հոգսը բավ է օրվան։ Ուրեմն այսքան երկար որ կարդացի, մենք դրանք խճճեցին իրար մեջ, չկարողացան երկու կարևոր բանալի տեսնել, որ հիմա կառանձնացնեմ, դուք կտեսնեք։ Այս ամեն ինչի ասածը երկու բառով։ Ձեր կյանքի համար հոգնի արեք, օրվա հոգսը բավ է օրվան։ Առաջին խոսքը եւ վերջին խոսքը ամբողջ բառությամբ։ Ձեր կյանքի համար հոգնի արեք, կյանք ավելի մեծ բան է, քան օրը։ Հոգնի արա հաջորդ տարվա համար, որովհետեւ դու չգիտես այդ հաջորդ տարին քո վրա կգա թե չի գա։ Եվ չես կարող ոչ մի բան պլանավորել։ Հոգնի արա քո կյանքի վերջի մասին, թե դու ոնց պետք է թոշակի գնաս, թույլ այդ բաները կգան ժամանակին։ Վաղվա համար էլ հոգնի արա, որովհետև չգիտես դու վաղը կապրես թե ոչ։ Ներն ասում է, նաև չի ասում հեչ հոգնի արա, ասած օրվա հոգսը բավ է օրվա։ Այսինքն ստացվեց այնպես, որ այն բաների համար, որ քո խելքի, քո մտքի կարողության բանը չէ, անիմաստ է հոգանելը մի արա, այն ինչ որ քո գործն է այսօրվա, դրա համար հոգ արա, օրվա հոգսը բավարար է օրվա համար։ Այն ինչ որ անհնարին է Աստծուն վերաբերվում, այն ինչ հնարավոր է ինձ վերաբերվում։ Ուրեմն ապրենք մենք օրվա խնդիրներով։ Իսրայելի ժողովուրդը դուրս եկավ Եգիպտոսից մոտ ապրապես 3 միլիոն մարդ։ 3 միլիոն մարդ անապատով գնաց 40 տարի։ Ըստ ձեզ, նրանք որտեղից կերակրեին այս ժողովրդին։ Մովսեսը կարող էր կերակրել։ Տերը ամեն օր մանանա տվեց։ Ես նստեի հաշվել եմ, մոտավորապես եմ ասում։ Մոտավորապես պլյուս մինուսներ։ Եթե 1 օմերի չափ ամեն օր մանանա պետք է ուտեին, որտեղ կիրակի օրվաններ շաբաթօրներ տալի, այս շաբաթօրվանը դրա նախորդ օրը տալիս է կրկնակիով, ամեն օր 1 օմերի չափ երել է յուրաքանչյուր իսրայելից։ 1 օմերը մոտավորապես 1 կիլոյի չափ է, դուք չեք պլյուս մինուս, ես չգիտեմ այդ օմերը ինչ չափ է, ամենայն դեպքում։ Ուրեմն նրանք ամեն օր 3000 տոննա մանանային ուտում։ 3000 տոննա ամեն օր։ 3000 տոննան ալմա 60000 պարկ մեշով։ Սա, եթե բարձենք զիլ ավտոմեքենայի վրա, կանի 750 հատ ռուզավոյ զիլ։
ձրի երկարությունն է 8 մետր։ Եթե 750-ը ձիլ էսենց կանգնեցնեն, 6 կիլոմետր երկարությամբ կլի գրուզավիկն շարած, լիքը բարձած մեշոտներով մանալ։ Ամեն օր այսքան որդերից Մովսեսը տար, որ նրանք ուտեին։ Ստացեցրով, իմաստ չունի սրա մասին մտածել։ Սա մտնում էր Աստծունը, որ հոգ անես ինչ։ Եվ Տերը հոգերանում, Տերն ասար, ամեն օր կտամ։ Հաջորդ օր էլ այնքան վազան ունեին, տաշտ ունեին, դիմիջ ունեին, բուժու, կաշուջ, առան, վազան, լիքը լստում էին։ Եվ Աստված զզվանք էր ասում մտածած։ Տերն ասում էր, հոգ մի արա, վաղը էլի եմ տալու ես։ Բայց որ կգա ուրբաթ օրը, հոգ արա այդ օրվա համար, կգնակի վերսա, որտեւ այն իսկ պետք է չտամ։ Սա նորմալ չէր հասկանալ համար, բայց նա չէր հասկանալ։ Պաստորը քոնտեսիկով ասում էր առաջ մի փորձեր քո ապագան տեսնել այն, ինչ որ Աստված քեզնից լավ գիտի։ Հիմա մենք կասի մեր մոտ հարցի դասին ցենտրակ է բայց ամեն ասեն ամառա պահածուներ են սարքում բոլորը ծմերվա համար բանկային դեսնում կամ պոտա է սա ինա բայց սարքին ես ոս սարքի բայց մա բայց ասում ես ոտ մի արա ես ասում եմ ամառը քոսակած կամ պոտը օրվա հոգսն է էդի ուտելը ծմերվա հունվարի ամսվա այդ օրվա հոգսն է որովհետև ամառը չկա որ դու պատրաստես բայց այդ օրվա հոգսը դու կա, որպեսզի այն մի օրն էլ կարողանաս այն վայելել։ Եվ ասում է ձեր երկնավոր հայրը գիտե, թե այդ բոլորը ձեզ պետք է։ Ուշադրություն դարձրեք, չի ասում, թե երկնավոր հայրը կտածես այդ բոլորը, որ պետք է, ասում է գիտե, որ պետք է։ Գիտելնալու տալը տարբեր բաներ են։ Հիմա կասես, Աստված իմ հայրն է, ինքը չի տա, բա որ Աստված քո հայրն է, Բաղակյա մեկի 60 ասվ է, տաղան իր հորը կմեծ արել, ծարան իր տիրոչը, եթե ես հայր եմ ուրը իմ պատիվը, եթե ես Աստված եմ ուրը իմ վախը, եթե ո հայրը Աստված է եվ դունայց ոչ վախ ունես, ոչ էլ հարգանք, ինչպես կարող են անգո հայրը լինել։ Ձեր երկնավոր հայրը գիտե այդ բոլորը, որ ձեզ պետք է, իսկ դուք նախ եւ առաջ ամեն ինչից առաջ խնդրեցեք Աստծո թագավորությունը եւ նրա արդարությունը, մնացած բաները ձեզ կտրվի ավելի։ Հետանոսներն են, որ այս ամենի մասին մտածում են։ Հիմա ասենք ինչի համար հետանոսների օրինակը բերվեց, ուտել եւ խմել։ Պետք է ամեն մի մարդու։ Մենք ամեն օր էլ հաց ենք ուտում, ամեն օր էլ չպենք խմել։ Բայց չլինի, որ քո կյանքի իմաստը դառնա այդ ուտելը եւ խմելը։ Դերն էլ որ ասած նոյի օրերի մասին ուտեին, խմեին, ուտել խմելը ո՞վ մեղք չէ, բայց նոյի ժամանակ կյանքի իմաստն էր դարձել ուտելը եւ խմելը։ Եվ եթե մենք քրիստոնյաները ուտելու խմելը մեր կյանքի իմաստ է դառնում, ուտել խմելը մեր հոգևոր հավաքույտների իմաստ է դառնում, ուտել խմելը մեր եկեղեցի գալու իմաստ է դառնում, մենք դառնում ենք հետանոսներ, աստուծո։ Մենք ուտում ենք ապրելու համար, որ աստծո գործը գործեն։ Իսկ հետանոսը ապրում է ուտելու համար, որ ամեն օր ուտի, ու անընդհատ ուտի, ու լիքը ուտի։ Եվ մենք սրանով իրար հետ պետք է տարբերվենք։ Ուրեմն իմաստության սկիզբը Աստծո վախն է։ Իսկ Աստծո վախը չարությունը ատել։ Փնտրեցեք Աստծո թագավորությունը եւ նրա արդարությունը։ Ամեն ինչից առաջ փնտրեք Աստծո թագավորությունը եւ նրա արդարությունը։ Նոր միայն Տերն ասում է, մնացած բաները ձեզ կտրվի ավելի։ Շատ կտրվի։ Եվ Տերը կքաղցրացնի քո վերանը մանանայով։ Նա քեզ սիրող եւ քեզ համար հոգացող հավատարիմ Աստված է։ Մնում է, որ մենք էլ նրա համար դառնանք հավատարիմ եւ նրա համար։ Ամեն